Ողջույն, իրադարձություններով լի շաբաթ ենք ունեցել և չգիտեմ էլ ինչպես այս կարճ ժամանակահատվածում ձեզ ներկայացնեմ ամբողջը։ Բարդ է լինելու, բայց կփորձենք խոսել ամեն ինչից քիչ-քիչ։ Գնացինք! Հիշեցնեմ, որ մի քանի օր առաջ նշում էինք Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտի օրը։ Ինչ քաղաքներ էլ այցելենք, միևնույն է, Ստեփանակերտի տեղը յուրահատուկ է լինելու բոլորի սրտերում։ Թող ծլի, ծաղկի, զարգանա և էլ ավելի բարգավաճի մեր հարազատ քաղաքը։ Սա Ստեփանակերտն է տիեզերքից։ Լուսանկարն արել է ռուս տիեզերագնաց Իվան Վագները 2020 թվականի օգոստոսին։ Ֆեյսբուքյան հարթակներում շարունակվում են քաղաքական քննարկումները։ Ցասման ալիք է բարձրացել ոստիկանների դեմ, որոնք բիրտ ուժ կիրառելով Եռաբլուրից հեռացնում են զոհված տղաների մայրերին։ Աստված իմ, էս ինչ դարձավ ազգս։ Անթույլատրելի։ Սրանց կեսը հաստատ թուրք կլինեն։ Ամոթ, հազար ամոթ ձեզ։ Հազար ամոթ, որ չեն հարգում սգավոր մորը։ Հարևան Իրանում էլ մի ուրիշ խառնաշփոթ է սկսվել։ Ոստիկանությունը սպանել է աղջիկան հիջաբը ճիշտ չկրելու համար։ 22-ամյա Մահսա Ամինիի մահից հետո Իրանի մի շարք քաղաքներում ցույցեր են սկսվել։ Ցուցարարները ծեծել են քահանային, վառել են շտապօգնության մեքենան և ոստիկանական կետերը։ Ըստ վերջին տվյալների, զոհերի թիվը հասնում է 40-ի։ Կան 700-ից ավելի բանտարկյալներ, ոստիկանությունը դեռ չի կարողանում վերահսկել իրավիճակը։ Հայտարարված մոբիլիզացիայից հետո Ռուսաստանի Դաշնությունում օդանավակայաններում և անցակետերում հերթեր են գոյացել։ Հենց դրան հաջորդող օրերին ապշեցնող տեմպերով սկսել են աճել տոմսերի գները։ Ճիշտ էր ասում Տիգրան Արզականցյանցը. «Ձիով եկեք, ձիով»։ Լավ նորություն Ջենիֆեր Լոպեսի երկրպագուների համար։ Հանրահայտ երգչուհին նկարահանվել է «Մայրը» թրիլերում։ Լոպեսը խաղում է մահաբեր կնոջ դերը, որը ստիպված է պաշտպանել իր աղջկան, ումից հրաժարվել էր տարիներ առաջ։ Ֆիլմում 53-ամյա հանրահայտ դերասանուհին, ինչպես միշտ, փայլում է իր ողջ հմայքով և ոգու ուժով։ Zara, Mango, Stradivarius, Levi's, H&M, Pull and Bear. Նորաձևություն, բրենդ, տրենդ, Kim Kardashian. Միլանի կենտրոնում Ստեֆանո Կաբանան և Դոմենիկո Դոլչեն ներկայացրել են Սիաո Կիմ հավաքածուն Քիմ Քարդաշյանի հետ։ 42-ամյա Քարդաշյանը պոդիում է բարձացել սև կիպ երկարափեր զգեստով, որն ամբողջովին զարդարված է եղել քարերով։ Մեծ մարդիկ ի վիճակի են մեծ բարության, ասել է Սերվանտեսը։ Ամերիկացի դերասան Ջոն Սինան հայտնվել է Գինեսի ռեկորդների գրքում մահացու հիվանդ երեխաների ցանկությունները կատարելու համար։ Նշվում է, որ 2002 թվականից դերասանին հաջողվել է իրականացնել 650 ցանկություն, դրանով իսկ ռեկորդ սահմանելով։ Հիշեցնենք, որ Ջոն Սինան հայտնի է այնպիսի կինոնախագծերով, ինչպիսիք են «Խաղաղարարը», «Ֆորս մաժոր 9»-ը։ Արտիստը երկար ժամանակ ռինգում հանդես է եկել նաև որպես ըմբիշ։ 20-րդ դարի սեքս խորհրդանիշ Սոֆի Լորենը դարձել է 88 տարեկան։ Փարքի գագաթնակետին նրան ուզում էին նմանվել բոլոր կանայք, իսկ ամենահայտնի և հարուստ տղամարդիկ ուղագի խենթանում էին նրա համար։ Եկեք վերհիշենք Սոֆի Լորենի ասույթները կյանքի, կանանց և գեղեցկության մասին։ Բնավորությունը գեղեցկության ամենակարևոր բաղադրիչն է։ Եթե դուք կարողացել եք ձեր մեջ պահել երեխայի հոգին, ապա ձեր կյանքում լավագույնը դեռ առջևում է։ Սերը չի կարող տանել անողոք վերլուծություն։ Եթե անընդհատ ստուգես, ոսկորներով քանդես, համեմատես, լույս բերես, կթարամի ու աստիճանաբար կմահանա։ Սովորեք օգտագործել ձեր ուղեղը նույնքան խելամտորեն, որքան դուք օգտագործում եք ձեր փոշու տուփը, և այդ դեպքում հնարավոր է, որ ձեզ այլևս չպահանջվի փոշու տուփ։ Սանրվածքն ազդում է օրվա զարգացման վրա և ի վերջո կյանքի վրա։ Ես կարող եմ ոչ ասել 12 լեզուներով, կնոջ համար սա բավական է։ Պարզությունը էլեգանտության էությունն է։
Դուք էլ եք մանուկ հասակում տպավորվում մուլտ ֆիլմերից եւ երազում դրանք իրականություն դարձնել։ Մեթյու Ջանգը չի սահմանափակվել միայն երազելով, այլ կարողացել է հեքիաթը բերել իր կյանք։ Լոս Անջելեսի բնակիչը երկար ժամանակ է տրամադրում սպորտով զբաղվելու համար։ Նա սովորել է Տարզանի նման մագլցել գրեթե ամեն վայր։ Խոստովանում է, որ միշտ արկածախնդիր էր եւ բացահայտող, ինչն էլ ստիպում է նոր փորձ ձեռք բերել։ Ես մեծացել եմ անտառներում, ծառերին, այգիներում պտույտներ անելով։ Ցանկացել եմ ունենալ տարածություն, որտեղ կարելի է վազել, թողնել, որ միտքը թափարի։ Դա ինձ միշտ մեծ ուրախություն էր բերում եւ արկածախնդրության զգացում։ Մեծ տարիքում ընկերներիս հետ Եվրոպայով ճամփորդելիս մենք նախընտրում էինք ծառերի տակ գիշերել, որպեսզի ավելորդ գումար չծախսենք։ Հաճելի հիշողությունները պատտվում են իմ գլխում, երբ ես քնում եմ մոծակների բզոցն ականջներումս։ Հիմա այդքան հաճախակի չեմ գիշերում դրսում, բայց նորից ինձ գտնում եմ անտառներում, շատ եմ մտածում, զարմանում եւ երազում։ Ճիշտ այնպես, ինչպես մանուկ ժամանակ, գրել է իրական Տարզանը Instagram-յան իր էջում։ Բացահայտումներ կենդանական աշխարից։ Ինչ գույնի է աշխարհը շների համար։ Գիտնականներն օգտագործել են մեխանիկական ուսուցում եւ ֆունկցիոնալ մագնիսական ռեզոնանսային պատկերացում տեսնելու համար, թե ինչ է կատարվում շների մտքում։ Հետազոտության արդյունքները ցույց են տալիս, որ շան տեսանկյունից աշխարհը կենտրոնացած է շարժման շուրջ՝ ուտել, հոտ քաշել, հաղորդակցվել։ Շների տեսլականը նույնպես տարբերվում է մեր սեփական գույներից։ Ի լրում են շների եւ մարդու տեսողության միջև տարբերությունների բացահայտմանը հետազոտությունն առաջինն է, որ ցույց տվեց մեխանիկական ուսուցման օգտագործումը ոչ պրիմատների մոտ ուղեղի ակտիվությունը գնահատելու համար։ Չնայած հետազոտվողների փոքր քանակին, ընդամենը 2 կենթանի, նախագիծը ներկայացնում է քանիների ուսումնասիրության նոր ինտրիգային մոտեցում։ Իսկ հիմա մի պահ մտովի տեղափոխվենք տիեզերք։ Պատմական ու էպիկ Բախումը կայացած է։ Մեր առջև ՆԱՍԱ-ի դարձ սարքավորման կյանքի վերջին վայրկյաններն են։ Սա պատմական առաքելություն է, քանի որ պատմության մեջ առաջին անգամ է փորձարկվում երկրագնդի պաշտպանության այս տեխնոլոգիան։ Այն է, երկրագնդին սպառնացող օբյեկտին հարվածելով դրա ուղեծիրը փոխելը։ Գուցե հարյուրավոր տարիներ անց, երբ երկրին սպառնավորև է աստերոիդ կամ գիսավոր ու մենք այս տեխնոլոգիայով փոխենք դրա ուղեծիրն ու կանխենք բախումը երկրի հետ, գուցե ուրախությամբ, գուցե հուզվելով հիշելու ենք այս առաքելությունը որպես պաշտպանության նոր մեթոդի նախասկիզբ։ Եթերն ամփոփենք օգտակար խորհրդով։ Ինչ անենք, որ ստեղծագործական ներշնչանքը չանհետանա։ Շատերը ստեղծագործելը համարում են աստծո հետ ժամադրություն։ Եվ եթե Մուսան անհետացել է, ուրեմն մենք ինչ-որ հակաաստվածային բան ենք արել։ Մուսայի հետ մտերմանալու լավ տարբերակ է Վահան Տերյան եւ Համո Սահյան ընթերցելը, հատկապես այս մելամաղձո աշնանային եղանակին։ Երաժշտություն լսեք՝ փակ աչքերով, բաց աչքերով։ Մուսայի հետ մտերմանալու լավ օրինակ է նաեւ Սիրահարվելը։ Դե ինչ, մի լավ մուսայոտվեք, որպեսզի այս աշունը հնարավորինս լավ անցկացնեք, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։